Այսօր մամուլում լրատվամիջոցներում լուրեր կային տարածված, որ Շիրակի մարզում խոսակցություններ եւ ահազանգեր կան, որ հայ-թուրքական հարաբերությունների բարելավումից հետո չի բացառվում, որ ռուսական ռազմաբազան դուրս բերվի Գյումրիից։ Ձեր տեսակետներն եմ ուզում լսել, հնարավոր է երբևիցե, որ ռուսական ռազմաբազան դուրս բերվի Շիրակից։ Հարգելի գործընկերներ, Հայաստանը եւ Ռուսաստանը ռազմավարական դաշնակիցներ են, սա մեկ։ Այս պահին նոր սկսված խոսակցություն կա Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ հատուկ ներկայացուցիչների միջոցով, եւ խոսակցությունը նոր է սկսվել եւ զարգացումների մասին համապատասխան գերատեսչություններ եւ նաեւ Հայաստանի հատուկ ներկայացուցիչը կտեղեկացնի եւ տեղեկացնում է մեր հանրությանը։ Իսկ այդ խոսակցությունների հիմքերի մասին ես չգիտեմ, նման խոսակցությունները այս պահին որևէ հիմնավորում չունեն եւ հետեւաբար դրանք մեկնաբանության ենթակա էլ չեն։ Նման խոսակցություն մեր իրականության մեջ ըստ էության գոյություն չունի, ես չգիտեմ ձեր հարցը, հա, որտեղից է եկել այդ խոսակցությունները, որտեղից են եկել։ Լրատվամիջոցների նման մեկնաբանությունները որևէ հիմնավորում չունեն, դրանք մտածածին են։ Շնորհակալ եմ։ Լրություն, հարգելի լրագրողներ, ուղղակի ես մի բան ավելացնեմ, հիշեցնեմ, որ պայմանագիրը 2049 թվականն է մինչև ռազմաբազայի, ռուսական ռազմաբազայի պայմանագիրը, այսինքն նման այսպես լուրեր տարածելու ուղղակի անհետացումն է, տարածումը, իմի երևի տարածումը, որ նայեք դուք հարցը ինչ եք, մենք էս մեկ տարածում։